Մեր երկրում պետք է բացառել այնպիսի թանգարանների գոյությունը, որտեղ մարդ չի մտնում, որտեղ ոչ մի հետաքրքրություն չի ցուցաբերում, եւ ընդհակառակը ասեմ, այս ընթացքում ես համոզվել եմ, որ մեր երկրում կան թանգարաններ, որտեղ ճիշտ ներկայացնելու դեպքում կիլոմետրերով հերթեր կառաջանան այցելուների, և Գյումրիում, և Երևանում, և տարբեր տեղերում։ Այնպես որ խնդիրը պետք է շատ հստակ ձևակերպել և աշխատանքի տրամաբանությունը այսպես էլ պետք է հաղթի։ Եթե կա մի թանգարան, որի ղեկավարությունը խնդիրը չի կարողանում լուծել, այո, պետք է որոշում կայացնել և փոխել ղեկավարությունը։ Այո, կլինեն բաներ, կլինեն ակցիաներ, կլինեն ցույցեր, ամեն ինչ կլինեն, բայց սա ստրատեգիական խնդիր է։ Պարապությունը ընդհանրապես որևէ ոլորտից պետք է բացառել, որտեղ պարապ մարդ տեսանք, պետք է ուղարկել տուն հանգստանալու։